Բարի երեկո, խոսքի իրավունքն արդեն եթերում է, զրուցելու ենք Հայկ Բաբուխանյանի հետ, Սիմ կուսակցության նախագահի, իսկ կոնկրետ դեպքում ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանուն նոր միության շարժման գործկոմի անդամ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ, որ համեցել եք։ Պարոն Բաբուխանյան, հականացիստական շարժումներ են ձևավորվել Հայաստանում վերջին օրերին, շատ արագ և նույնքան արագ ու օպերատիվ էլ գործում են, նկատել եթերևս բոլորին, ուզում եմ հասկանալ, Հայաստանում նացիստներ կան, ում դեմ եք պայքարում։ Հայաստանում կան, թե չկան, դա նույնիսկ այդքան կարևոր չէ այս պահի դրությամբ, կարևոր այն է, որ նացիզմի զարգացումը մենք տեսնում ենք նեոնացիզմի տեսքով վերջի շրջանում, բայց մենք այն ազգն ենք, մենք այն ժողովուրդ ենք, ով նացիզմի ստուժել է, և վերջով ցեղասպանությունը դա նացիզմի դրսևորումներից ամենատգեղ և ամենազազրելին է, բայց մեր ժողովուրդը տեսել է այդ նացիզմի դրսևորումը, ի դեմս ցեղասպանության, մենք տեսել ենք նացիզմի դրսևորում Բաքվում, Սումգայիթում, հա, մենք տեսել ենք այդ նացիզմի դրսևորումը թեկուզ 44 պատերազմի ընթացքում, և տեսնում ենք ամենուր, դա թուրքական նացիզմն է, դա ադրբեջանական նացիզմն է, մենք տեսնում ենք նացիզմի դրսևորում նաև Ուկրաինայում, և պատահական չէ, որ Ուկրաինա, Ադրբեջան, Թուրքիան շատ հեշտությամբ լեզու գտան, և պատերազմի ժամանակ, և մինչ պատերազմ, նույնիսկ պատերազմից հետո դրսևորում են, այսպես ասած, ընդհանուր ճակատ, որտեղ ամբողջ խնդիրը հետևյալն է, որ Արցախը պետք է ուրեմն գրավել, հանձնել Ադրբեջանին, հանձնել Ադրբեջանի տիրապետության տակ, անկախ նրանից, որ այդտեղ մարդիկ են զոհվում, երեխաներ են զոհվում, որ դա ուրեմն ինքնորոշման ոտնահարում է, ազգերի իրավահավասարության ոտնահարում է, և այլ։ Այսինքն նացիզմը ինքը իրանով դա ազգերի հանդեպ, ուրեմն իրավահավասարությունը մերժող մի հակամարտկային գաղափարախոսություն է, որը որ մենք գիտենք, ասում մեր կաշվի վրա, մեր ժողովուրդը շատ լավ գիտի, մենք տեսել ենք մեծ հայնական պատերազմի ժամանակ նացիզմը, դա գերմանական նացիզմն էր, որը որ նույնպես մեր ժողովուրդը դրա դեմ առավ և հաղթեց, և Բեռլինում քոչարի պարեցինք, էլի նացիզմի դեմ էր պայքարը։ Այդպես որ ես մի բան ասեմ, գիտեք ինչ, նոր չէ, որ ստեղծվել է նացիզմը, նացիզմի դեմ, ուրեմն հականացիստական ճակատներ, որ ստեղծվել են, գուցե դրանք ստանում են ինչ-որ նոր կազմակերպչական բնույթ, բայց պայքարը նացիզմի դեմ մեր ժողովրդի արյան մեջ է։ Մենք նացիզմի դեմ պայքարել ենք և Թուրքիայի դեմ, և Գերմանիայի դեմ, և Ադրբեջանի դեմ, և այսօր պայքարելու ենք, և դատապարտելու ենք այդ հակամարտկային գաղափարախոսությունը, որից բխում են այդ պատերազմները, ցեղասպանությունները, այդ մարդատյացությունը և այլ և այլ։ Կենսաբանական լաբորատորիաների թեման էլ շատ ակտուալ և միևնույն ժամանակ անհանգստացող է դարձել ու նաև Հայաստանում հիվանդությունների վերականգնողական և պրոֆիլակտիկայի ազգային կենտրոնի առջև այսօր ակցիա իրականացվեց, հականացիստական ճակատներ և ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանուն նոր միության շարժումը։ Ուզում եմ հարցնել ձեզ, դուք էլ եք այնտեղ մասնակցում, ինչով ավարտվեց այսօրվա ակցիան և որն էր այսօրվա բուն ասելիքը։ Ասելիքը հետևյալն է, արդեն տարիներ շարունակ, ավելի քան 10 տարի, Հայաստանում գործում են այդ լաբորատորիաները, որոնք զբաղվում են չգիտենք ինչով, ամբողջ հարցը այդ է, որ մենք չգիտենք ինչով են զբաղվում այդ լաբորատորիաները, որոնք ֆինանսավորվում են Պենտագոնի կողմից, Ամերիկայի պաշտպանության նախարարությունը, չգիտես ինչու որոշել Հայաստանում բիո լաբորատորիաներ, ուրեմն հիմնել ըստեյության կամ ուրեմն վերապրոֆիլավորել, վերասարքավորել դրանք եւ այլ, եւ ինչով են զբաղվում դրանք, մենք չգիտենք։ Դրանք նախկինում լաբորատորիաներ են, որոնք զբաղվում էին տարբեր ուրեմն այդտեղ վիրուսներ էին ուսումնասիրվում երկար տարիներ առաջ, դեռ սովետական Հայաստանի պայմաններում, դա մենք գիտենք, որ վերահսկվում էր պետության կողմից, և այդտեղ ուրեմն շատ կարևոր բաներ էր, ուսումնասիրություններ էր կատարում, և գիտական, և այդ թվում ուրեմն չի բացառում, որ նաև ռազմական նշանակություն, դրանք երկակի նշանակության գիտական ուսումնասիրություններ են, բայց երբ որ այլ պետության ուրեմն ռազմական գերատեսչությունը սկսում է զբաղվել քո երկրում այդպիսի մի գաղտնի, կարելի ասել, գործնեությամբ, մենք դա չենք կարող հասկանալ, սա մեկ։ Երկրորդը, բացահայտվեց Ուկրաինայում ինչով էին դրանք զբաղվում, և պատահական չէ, որ այսօր ՄԱԿ-ն է արդեն լսում այդ հարցը,
պատահական չէ, որ այսօր աշխարհի երկու գերտերությունն է, Ռուսաստանի Դաշնությունը եւ Չինաստանի Ժողովրդական Հանրապետությունը բարձրացնում են այդ հարցը ամենաբարձր արձաններում։ Եվ որտեղից են գալիս այդ ուրեմն հիվանդությունները, որոնք հանկարծ հայտնում են աշխարհում, հա, որտեղից են գալիս լոկալ հիվանդությունները, որոնք այս կամ այն տարածաշրջանում ունենում են իրենց շատ վտանգավոր ազդեցությունը, թե մարդկանց, թե կենդանական աշխարհի, թե բուսաբանական աշխարհի վրա, այդ ամենը ուրեմն մեզ համար շատ վտանգավոր հեռանկարներ է բացում, եւ մենք պահանջում ենք, որ այդ լաբորատորիաների հանդեպ լինի հասարակական վերահսկողություն։ Եվ այդ թվում ուրեմն հասարակական կազմակերպությունները, ովքեր դրանցով մասնագիտացված են բիոքիմիական հարցերում, ազգային ժողովի անդիմադիր խմբակցությունները կարող են նույնպես այդտեղ միանալ։ Սա շատ լուրջ խնդիր է, եւ այդ խնդիրը ընդհանրապես ուրեմն վերջնական դրա լուծումը հետեւյալն է։ Այդ լաբորատորիաները պետք է անցնեն Հայաստանի հասարակության վերահսկության ներքո։ Իսկ չկան հականացիստական շարժմանը հակընդեմ շարժումներ վերադառնալով հականացիզմին, կամ անհատներ, որոնք դեմ են ձեր գործունեությանը, ինչի եմ հարցնում, որտեղ Ռուսաստանին դեմ գործողներ, խմբեր, առանձին անհատներ եւ կազմակերպություններ Հայաստանում կան։ Այնուամենայնիվ մեկը մուրճով եւ կարծես ոչ միայն մուրճով հարցակվել էր ազատագրական շարժման ստորագրահավաք իրականացնող ակտիվիստների վրա, եւ փարկաստո ոստիկանները ժամանակին գործել էին եւ լոկալիզացրել էին նրա ներկայությունը այդ վայրում։ Ուրեմն հականացիզմի դեմ պայքարողը նացիստ է։ Ահա, ես ասացի արդեն, նացիստները ովքեր են, եւ մենք գտնում ենք, որ այդ մարդատյաց գաղափարախոսությունը գոնե Հայաստանի եւ հայ ժողովրդի պարագայում որևէ տեղ չի կարող ունենալ, որևէ բացատրություն, որևէ հիմք չի կարող ունենալ։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի դեմ դուրս եկող ուրեմն անհատների կամ խմբերի վերաբերյալ, այսպես ասենք, յուրաքանչյուրը պետք է հիմնավորի իր ասած եւ արած։ Եթե մենք ասում ենք, որ մենք կողմ ենք Ռուսաստանի հետ ամենասերտ, ամենա ուրեմն կառուցողական հարաբերությունների եւ ինտեգրացիայի կողմնակիցներ ենք, ապա մենք դա հիմնավորում ենք նրանով, որ թե պատմական մեր փորձը, երբ Ռուսաստանը մի քանի անգամ փրկել է հայ ժողովրդին ոչնչացումից, եւ մի քանի անգամ ուրեմն ձեռք է մեկնել հայ ժողովրդին, եւ վերջի անգամ դա հենց Արցախի պարագայում, երբ որ Ռուսաստանը բերեց իր զորքը, եւ այսօր այդ զորքն է, որ պաշտպանում է Արցախը, այդ զորքն է, որ այսօր պաշտպանում, ռուսական զորքն է, որ այսօր, հենց այսօր, այս րոպեներին պաշտպանում է Սյունիքը, այդ զորքն է, որ պաշտպանում է հայ-թուրքական սահմանը։ Եվ մենք հիմնավորում ենք, որ այսօր, այո, մեր սեփական ռեսուրսներով մենք չենք կարող ապահովել մեր անվտանգությունը, մենք չենք կարող ապահովել երկրի պաշտպանունակությունը եւ տարածքային ամբողջականությունը, չենք կարող պահպանել Արցախի անվտանգությունը։ Հետևաբար այսօր մենք Ռուսաստանի կողմից ստանում ենք անգերագնահատելի օգնություն, որի մասին ես հենց նոր ասացի, չասած տնտեսական աջակցությունը, չասած եւ բազմաթիվ այլ բնույթի աջակցություններ, որ մենք ստանում ենք։ Դրան հակադրվողները պետք է հիմնավորվեն, որն է Հայաստանի ճանապարհը։ Ես ասեմ, որն է ճանապարհը, մյուս ճանապարհը, այնպես չէ, որ չկա ճանապարհը։ Մյուս ճանապարհը դա Թուրքիայի վիլայետ դառնալն է, ինչին իդեպ այսօր իշխանությունները շատ ակտիվոր են տանում են մեզ։ Դա ուրեմն դարձնել Հայաստանը Թուրքիայի մի ինչ-որ մաս ազդեցության գոտի, նույնիսկ ոչ միայն ազդեցության, այլ կառավարման տակ մտցնել, որտեղ ազդեցությունը շատ մեղմ է ասած տվյալ դեպքում, որից հետո մոտ մի 20-30 տարվա ընթացքում Հայաստանը որպես Հայաստան կդադարի գոյություն ունենալ, ավելին Հայաստանում շատ շուտով հայերը կդառնան ազգային փոքրամասնություն։ Այսպիսի մի ճանապարհ կա, որը որ հակադրվում է մեր ասած ճանապարհին, մեր ասած ճանապարհը մենք անցել ենք եւ փորձ ունենք։ Մենք 200 տարի ապրել ենք եւ աշխատել ենք եւ զարգացել ենք Ռուսաստանի հետ միասին, եւ արդյունքը հետեւյալն է, մենք ունենք Հայաստան պետություն, մենք ունենք հայ ժողովուրդ, որը որ Հայաստանի պետության մեջ կազմում է 99% բնակչություն, մենք ունենք տնտեսություն, ցավոք սրտի վերջի
30 տարվա մեջ այդ տնտեսությունը բավականին թուլացավ, բայց մենք գոնե երկրորդ հանրապետության ժամանակ ունենք շատ զարգացած տնտեսություն, շատ զարգացած գիտություն, շատ զարգացած սպորտ, շատ զարգացած ազգային իդեպ մշակույթ եւ այլ եւ այլ, հա։ Ի մենք այդ ճանապարհ անցել ենք, մենք գիտենք ինչ է նշանակում ապրել Ռուսաստանի հետ, ուրեմն սերտ համագործակցության մեջ, որոշ ժամանակ մեկ պետության մեջ, որոշ ժամանակ միությունական պետության մեջ, ինչպեսին էր խորհրդային միությունը, որոշ ժամանակ այսպես ոնց որ այսօր մենք որպես ամենա ուրեմն մտերիմ դաշնակիցներն ենք, բայց դա դեռ քիչ է, դա չի ապահովում մեր լիակատար անվտանգությունը, մենք պետք է գնանք նոր միությանը, ինչի մասին մեր շարժումը հրապարակում է եւ որպես նպատակ դրել է։ Դուք Ղրիմի հանրապետության ներկայացուցիչն եք Հայաստանում, այսօր էլ Ղրիմի վերամիավորման օրն է, ինչ խորհուրդ կա վերամիավորման այդ փաստի մեջ, խնդրում եմ մեր հեռուստատողների հետ կիսվեք ձեր զգացմունքներով, զգացումներով։ Նախ եւ առաջ գիտեք ինչ, աշխարհը կիսվում է երկու մասի, մի մասը ասում եք, եթե դու իմ գաղութն ես, ուրեմն դու պետք է մնաս իմ գաղութը եւ ես պետք է քեզ սպանեմ, եթե դու ուզում ես այդ գաղութային վիճակից դուրս գալ, հա։ Այդպես է վարվում Թուրքիան, այդպես է վարվում Ադրբեջանը Արցախի հանդեպ, այդպես է վարվում Ուկրաինան Դոնբասի հանդեպ, կամ երազում է այդպես վարվել Ղրիմի հանդեպ։ Գոնե Ղրիմի դեպքում ջուրը, գիտեք, ուրեմն դադարեցվել էր եւ մարդկանց մատնել էին, ուրեմն այդ սովի ըստեյության, որովհետև դաշտերը ուրեմն մնացել էին անմշակ եւ մարդիկ ընդհանրապես զրկվել էին ջրից, եւ դա միայն նրա համար, որ այդ մարդիկ ասել էին, որ մենք չենք ուզում ապրել այս պետության մեջ եւ այս այսպիսի ուրեմն նասիստական կառավարության ներքո, մենք ուզում ենք ապրել ազատ, կամ մենք ուզում ենք ապրել Ռուսաստանի հետ, հա։ Եվ մեզ համար դա շատ մոտիկ է, շատ հասկանալի է, շատ բացատրելի է, որ մարդը, ազգը, ժողովուրդը իրավունք ունի ինքնորոշվելու։ Եվ Ղրիմի պարագայում դա հենց այդպես էլ եղավ։ Ղրիմը ինքնորոշվեց, Ղրիմը անցկացրեց հանրաքվե եւ այդ հանրաքվեով որոշեց, որ նա դուրս է գալիս Ուկրաինայի կազմից, Ղրիմը ինքնավար մարզեր եւ ինքնավար հանրապետություններ, դուրս եկավ Ուկրաինայի կազմից եւ հետո որոշում կայացվեց հանրաքվեով, որ մտնում է Ռուսաստանի կազմ։ Սա ազգերի ինքնորոշման իրավունքի դասական դրսևորում է, եւ մենք հայերս, որ մեր նպատակն է ազգերի ինքնորոշմամբ պայմանավորված Արցախի հարցը լուծել, մենք պետք է ողջ ունենք եւ սատարենք նման ուրեմն բոլոր գործողություններին։ Այդպես որ ինչպես ասում են, շնորհավորելով Ղրիմի ինքնորոշման իրավունքի իրացում, ասենք տարոսը մեզ, տարոսը Արցախին։ Ձեզ շատ են մեղադրում նրանում, ձեզ անձամբ միայն ձեզ նկատի չունեմ, որ հայաստանյան արցախյան խնդիրները թողած, իաջակցություն Ռուսաստանի ակցիաներ եք անում, պատասխան ունեք նման օրինակ մեղադրանքներին։ Նախ շատ կարևոր է ով է փորձում, այսպես ասած, մեղադրել։ Եթե նրանք են, ովքեր պատերազմի ժամանակ մտել էին իրենց թախտերի տակ, սեղանների տակ, հա, եւ այնտեղ վախենում էին շնչել եւ արտաշնչել, որ հանկարծ բանակ չտանեն, ապա այդպիսիներին մենք ոչ միայն չենք պատասխանում, այդպիսիներին մենք ցուցակագրում ենք։ Ինչ վերաբերում է, եթե որևէ լուրջ մարդու կողմից ես նման բան չեմ լսել, որովհետև բոլորը գիտեն, որ ես Սիմ Կուսակցյունը 1988 թվականի առաջորդվանից կանգնած ենք եղել Արցախի կողքին, մինչև այսօր մեր բոլոր գործողությունները, եւ դա գիտեն եւ արցախցիները, եւ Արցախի ղեկավարները, եւ Հայաստանի բոլոր ուրեմն adekvat քաղաքացիները, եւ մեր բոլոր գործողությունները ունեն մեկ նպատակ եւ մեկ հիմք։ Դա Արցախն է, Արցախի վերամիավորումը, ոչ թե անկախությունը, մենք դեմ ենք ասել անկախություն, մենք ասում ենք Արցախի վերամիավորում։ Եվ այս առումով Ղրիմի օրինակը շատ ցուցադրիչ է։ Եվ մենք երբեք չենք ուրեմն ասել Արցախը պետք է լինի անկախ, եւ մենք ասենք Արցախը պետք է լինի վերամիավորված Հայաստանի հետ, եւ 89 թվականի դեկտեմբերի 1-ի որոշումը, որը մեր կուսակցության ջանքերով իրականություն դարձավ, հենց դա է ասում վերամիավորում։ Մեր կուսակցության նպատակն է եւ մեր շարժման նպատակն է ուժեղ Հայաստանը։ Ուժեղ Հայաստանը,
Եվ մենք այդ ճանապարհն ենք ասում, թե ինչպես պետք է լինի այդ ուժեղ Հայաստանին հասնելը։ Շատ շատերն են սպասում սրան, ուժեղ Հայաստանը կլինի Ռուսաստանի հետ։ Շատ լավ, ուժեղ Հայաստան Ռուսաստանի հետ հանուն նոր միության եք պայքարում։ Շատ շատերն են սպասում կրկնեմ սրան, ուզում եմ հարցնել, երբ է դա գործնականում հնարավոր, ինչ քայլերի հաջորդականությամբ եւ հնարավոր է արդյոք այս իշխանությունների գոյության պայմաններում։ Վերջի հարցից սկսենք, այս իշխանությունների գոյության պայմաններում ոչ մի լավ բան հնարավոր չէ։ Եվ դա ոչ թե վերլուծություն է, այլ դա իրականություն է, որը 4 տարի մենք բոլորս առերեսվում ենք բոլորս։ Այո, մենք տեսանք, ցավոք սրտի, լավ կլներ չտեսնեինք, բայց առաջին իսկ օրվանից, երբ որ դեռ այս իշխանությունները պատրաստում էին այդ հեղաշրջումը, որով եկան իշխանության, ես պնդում էի եւ ասում էի, որ այս իշխանությունները բերելու են ցավ, բերելու են տարապանք, բերելու են դժբախտություն մեր ժողովրդի համար եւ ցավոք սրտի լավ կլներ ես սխալված լինեի, բայց ես չսխալվեցի։ Ինչ վերաբերում է երբ է լինելու ապագան, ապագան կերտվում է այսօր։ Կերտվում է այն մարդկանցով, ովքեր սրտացավ են մեր երկրի համար։ Այն մարդկանցով, ովքեր ոչ թե ագահությամբ են լցված, տեսնեն որտեղից մի բան փախստեն, մի բան դնեն գրպանները, որոնք փնտրում են ինչ որ իրենց համար շահ, որոնք վերաբերում են Հայաստան որպես օֆիս, որտեղ կարելի ինչ որ մի բան փոխ սարքել, հետո փախնել միտեղ, այլ այն մարդկանցով, ովքեր այստեղ են տեսնում իրենց ապագան, իրենց երեխաների ապագան, իրենց թոռների ապագան։ Այդ մարդկանցով մենք ստեղծելու ենք Հայաստանում նոր Հայաստան։ Այդ նոր Հայաստանը լինելու է շատ հզոր պետություն, դա լինելու է հայկական պետություն, որովհետև եթե դա լինի պարզապես պետություն, դա մեզ պետք չէ։ Մեզ պետք է հայկական Հայաստան, հայեցի Հայաստան, հայկական ավանդույթներով Հայաստան, հայկական եկեղեցով Հայաստան եւ ոչ թե աղանդներով Հայաստան։ Մեզ պետք է Հայաստան, որտեղ մենք կապրենք այնպես, ինչպես մենք սովոր ենք ապրել հազարամյակներով եւ տարբեր տեսակի, ուրեմն այլասերվացություններ, տարբեր տեսակի, այսպես ասած, մոդայիկ ինչ որ իբր թե ժամանակակից այլասերվացություններ մեզ պետք չեն։ Եվ մենք ստեղծելու ենք այնպիսի քաղաքակրթություն, որը որ հիմնված է մեր հազարամյակների մշակույթի վրա։ Երբ է դա լինելու։ Դա արդեն մենք ստեղծում ենք, երբ որ մենք ստեղծել ենք այդ շարժումը, ուժեղ Հայաստանը, հանուն նոր միության Ռուսաստանի հետ։ Մենք այդ ճանապարհն ենք ցույց տալիս։ Շատերը այսօր չգիտեն, թե լավ, ասենք թե Նիկոլը վատն է, Նիկոլին փոխեցինք, ում դրեցինք, ինչի համար։ Այ ինչի համար հարցի պատասխանը մենք շատ հստակ ասում ենք։ Մենք ասում ենք, որ ինչի համար, որպեսզի Հայաստանը, ասեցի, լինի ավանդական հայեցի, ամուր, անվտանգ, ապահով երկիր, տնտեսապես զարգացած, եւ որ մեր այն երեխաները կամ մեր այն հայրենակիցները, ովքեր գնացել են Հայաստանից ինչ-ինչ պատճառներով, կարողանան վերադառնալ այստեղ, եւ եթե մենք երկրորդ հանրապետությունը, այսինքն սոցիալիստական սովետական Հայաստանը արդեն հասել էր 4 միլիոն բնակչության, մենք պետք է վերադարձնենք եւ դառնանք էլի 4 եւ հետո ապագայում 5 եւ 6 միլիոն միլիոնանոց երկիր։ Դա է երաշխիքը, որ մեր երկիրը կունենա ապագա։ Հակառակ դեպքում մենք կորցնենք պետականությունը։ Վաղը Շահումյանի արձանի մոտ ժամը 15:00-ին դարձյալ ընդդեմ նացիզմի հավաք եք նախաձեռնել եւ իրականացնելու, ինչ եք անելու կոնկրետ վաղը, խնդրում եմ ես մասին, եթե փակագծեր կան բացելու։ Մենք ընդհանրապես փակագծեր չունենք։ Մենք բաց ենք աշխատում, մենք աշխատում ենք ազնիվ եւ մենք որևէ բան թաքցնելու մեր ժողովրդից չունենք։ Վաղը լինելու է հերթական քայլը, որը մեզ կմոտեցնի այս ձեր ասած այն ապագային, որը որ բոլորը սպասում ենք եւ շատ-շատ մարդիկ սպասում են։ Վաղը մենք ասելու ենք ոչ նացիզմին, ոչ թուրքական, ոչ ադրբեջանական, ոչ ուկրաինական նացիզմին։ Վաղը մենք ասելու ենք, որ մենք ուժեղ ենք, մենք հայ ենք, մենք գիտենք ինչ է նշանակում նաև լինել դաշնակից։ Մեր դաշնակիցը Ռուսաստան այսօր շատ ծանր վիճակում է եւ ՆԱՏՕ-ի զարգացումը, թե Եվրոպայում, թե այստեղ Թուրքիայի, իդեմս Թուրքիայի, ՆԱՏՕ-ի զարգացումը բավականին, այսպես ասած, ճիրանների մեջ մցրեց մեր դաշնակցին եւ նույնիսկ այդ պայմաններում, երբ որ այսօր Ռուսաստանը պատերազմի մեջ է, այստեղ ինքը չնվազեցրեց իր ռազմական հզորությունը, որպեսզի թույլ չտա այստեղից Ադրբեջանը կամ Թուրքիան ինչ որ պրովոկացիաների միջոցով կարողանան գործողություններ անել։
Նույնիսկ այս վիճակում այստեղ մի բան էլ ուժեղացրեց այդ ռազմական ներկայությունը։ Մենք պետք է նաև ասենք, այո, մենք տեսնում ենք մեր ապագան Ռուսաստանի հետ, մեր երկրի ապագան, այո, մենք տեսնում ենք Արցախի անվտանգությունը եւ Հայաստանի անվտանգությունը Ռուսաստանի հետ համատեղ զորքով, եւ մենք այսօր որպես դաշնակից կանգնած ենք մեր դաշնակցի կողմին, կողմը, դաշնակցի կողքին, եւ մենք շատ լավ հիշում ենք, թե Ուկրաինան ում դաշնակիցներ Արցախյան պատերազմի ժամանակ, չէ՞ որ բայրակտարները այսօր որ տալիս են Ուկրաինային, այն ժամանակ էլ Ուկրաինան տալիս էր ֆոսֆոր։ Դրա մասին շատ գրվեց եւ բացահայտումներ եղան։ Եվ քաղաքական աջակցությունը, որը Ուկրաինան ցուցաբերում էր Ադրբեջանին եւ Թուրքիային, մենք դա բոլորս գիտենք։ Եվ հետեւապես մենք պետք է ասենք, առաջինը, մենք դեմ ենք նացիզմի, որտեղ նացիզմը մեր ժողովրդի հանդեպ եղել է, կա եւ կշարունակվի գործել չարիք։ Երկրորդը, մենք պահանջում ենք, որ յուրաքանչյուր ազգ իրավունք ունենա իր ազատությունը ստանալու, եւ բոլոր ազգերը իրավահավասար են, եւ Արցախը չպետք է լինի որևէ մեկի գաղութը, Ղրիմը կամ Դոնբասը չպետք է լինեն Ուկրաինայի գաղութը եւ այլ եւ այլ։ Երրորդ, մենք պետք է ասենք, որ մենք ազնիվ եւ շիտակ եւ վստահելի գործընկեր ենք եւ վստահելի դաշնակից ենք, եւ մեր դաշնակիցը Ռուսաստանը պետք է դրա մասին տեղեկանա, եւ մեր ժողովուրդը այնպես չէ, որ մենակ օգտվել գիտի, միայն կստանալ գիտի, միայն պահանջել գիտի, մեր ժողովուրդը գոնե քաղաքական կամքը եւ բարոյական աջակցությունը ցուցաբերել կարող է, եւ մենք դա պետք է անենք վաղը։ Եվ վերջապես մենք հասկանում ենք, որ ով է մեր դաշնակիցը այս մեծ կռվի մեջ եւ ով է մեր թշնամին։ Շնորհակալ եմ ձեզ հարցազրույցի համար։ Հայկական երկրորդի եթերում խոսքի իրավունքն էր, դրանից օգտվեց Հայկ Բաբուխանյանը, մենք կհանդիպենք, ցտեսություն։ Օրվա հարցը՝ տարբեր տեսանկյուններից առանց անկյունների սեղանին։ Սա խոսքի իրավունքն է, ես Շավարժ Գևորգյանն եմ, եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրանին է։